2008 թվականից սկսած ապրիլի 2-ը նշվում է որպես աուտիզմի իրազեկման միջազգային օր, իսկ ապրիլն ամբողջությամբ ընդունված է անվանել աուտիզմի իրազեկման ամիս։ Ինչ է աուտիզմը, ինչպես է առաջանում, որոնք են դրա պատճառները կամ ինչպես է արտահայտվում։ Սրանք այն հարցերն են, որոնց պատասխանները լիարժեք չեն կարող տալ նույնիսկ մասնագետները։ Հստակ է, սակայն, որ աուտիզմով տարապող երեխաներին հասարակությանն ինտեգրելու միակ ճանապարհ կա՝ երաշտաթերապիայի միջոցով։ Գյումրու Էմիլիա Արեգա կենտրոն հաճախող շահառուների մեջ զգալի թիվ են կազմում նաև աուտիզմով տարապողները։ Դրանցից մեկն էլ Հայկ Ոսկանյանն է, որն արդեն մի քանի տարի է, ինչ նվագում է երաժշտական տարբեր գործիքներով։ Ինչպես մայրն է նշել, Հայկի մոտ սերը դեպի երաժշտությունը նկատելի է եղել դեռ մանկուց։ Շատ հաճախ բավականին հարց է առաջանում. Ինչպես բերել աուտիզմ ունեցող երեխային մեր աշխարհ։ Որովհետև երբ որ երեխան առաջի անգամ, ասենք, գալիս է մեր մոտ, նայում ես, ինքը մի տեսակ մոլորված, շվարած, սենյակ է մտնում, անհանգիստ, բայց հենց մի, ասենք թե, երաժշտական գործիքի ձայն է լսում, կամ մի փոքր սկսում եմ երգել իրեն համար, ինքը արդեն ոնց որ կախարդված լինի, հենց առաջին իսկ հանդիպումից։ Ունեցել է սեր երաժշտության նկատմամբ, փոքր ժամանակվանից միշտ լսել է։ 9 տարեկանից հաճախել է Էմիլի Արեգա կենտրոն, ծանոթացել ենք Տիգին Կոհարի հետ, ու Տիգին Կոհարը քիչ-քիչ բացահայտել է, որ ինքը կարողանա նվագել ու հասել է երևի տեսակ 4 տարի օր ինքը կնվագի պրոֆեսիոնալ գործիքի վրա արդեն, իսկ սելաֆոնի վրա նոր երևի մի 6 ամիս։